Հարգելի նախագահողներ, հարգելի պատգամավորներ, գործընկերներ, երևի սկսենք պետական եկամուտների կոմիտեից, ինչպես արդեն խոսել ենք երեք, մենք ակնկալում ենք հարկային եկամուտները 2 տրիլիոն 566 միլիարդ մակարդակում, եթե առանձին խոսենք պետական եկամուտների կոմիտեի ծախսերից, ապա այն կկազմի 2024 թվականի նախագծով 37 միլիարդ 369 միլիոն դրամ, այստեղ գրեթե 80% կազմում են ընթացիկ ծախսերը, իսկ 20% կազմում է կապիտալ ծախսերը. Պետական եկամուտների կոմիտեի ծախսերը 2023 թվականի համեմատ ավել կլինեն շուրջ 2 միլիարդ 654 միլիոն դրամով, և պետական եկամուտների կոմիտեն իրականացնում է մեկ ծրագիր 12 միջոցառումներով. Հաջորդը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունն է, այստեղ մենք ռազմաարդյունաբերության մասը հանած ունենք 17.9 միլիարդ դրամի ծախս, 13 միլիարդ դրամը կապիտալ ծախսերի գծով է, իսկ 4.2 միլիարդ դրամը ընթացիկ ծախսերի գծով է, ընդ որում ընթացիկ ծախսերը պակասել են, իսկ կապիտալ ծախսերը ավելացել են անցած տարվա համեմատությամբ, ընդհանուր առմամբ մենք ունենք 6 միլիարդ դրամի ավել ծախս մյուս տարվա համեմատությամբ. Նախարարությունը առանց ռազմաարդյունաբերության իրականացնում է 4 ծրագիր և 13 միջոցառում. Այդ ծրագրերն են բարձր տեխնոլոգիական արդյունաբերության էկոհամակարգի թվայնացման և շուկայի զարգացման ծրագիր, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության բնագավառում պետական քաղաքականության մշակում ծրագրերի համակարգում և մոնիտորինգ, հեռահաղորդակցության ապահովում և միասնական թվային միջավայրի ձևավորում. Հիմա կուզենամ խոսեմ էկոնոմիկայի նախարարության բյուջեից. Տնտեսական ծրագրերի մասով էկոնոմիկայի նախարարության բյուջեն կկազմի 46 միլիարդ դրամ, այստեղ մենք զգալի ավելացումներ ենք ապահովել, շուրջ 20 միլիարդ դրամով ավելացրել ենք էկոնոմիկայի նախարարության բյուջեն, այստեղ բնականաբար մեծ մասը կազմում են տնտեսության տարբեր ոլորտներին աջակցության ծրագրերը, դրա համար ընթացիկ ծրագրերով մենք ունենք 64%, իսկ կապիտալ ծախսերով 36%. Էկոնոմիկայի նախարարությունը իրականացնում է 5 ծրագիր և 32 միջոցառում. Այսքանը երևի էկոնոմիկայի նախարարության մասով, առանձին չթվարկեմ ծրագրերը, կարծում եմ պարոն Քերոբյանը ավելի մանրամասն կանդրադառնա բոլոր ծրագրերին. Հաջորդը կադաստրի կոմիտեն է, կադաստրի կոմիտեի բյուջեն 2024 թվականի հայտով նախագծով կազմում է 4 միլիարդ 497 միլիոն դրամ, որը գրեթե նույն մակարդակի վրա է, ինչ
2023 թվականին նախարարությունը իրականացնում է մեկ ծրագիր, որը կոչվում է անշարժ գույքի կադաստրի վարման բնակավարում պետական քաղաքականության իրականացում, այստեղ մեծամասնությունը կապիտալ բնույթի ծրագրեր են, բայց հիմնական ծախսը ընթացիկ ծախսերով է իրականացվում, դա ապարատի պահպանման ծախսերն են, որը կազմում է 4 միլիարդ 207 միլիոն դրամ։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը նույնպես իրականացում է մեկ ծրագիր և 4 միջոցառում, այստեղ հիմնական մասը էլի ընթացիկ ծախսերն են, ծախսերը մնացել են գրեթե նույն մակարդակի վրա 2023 թվականից, ընդամենը 8 միլիոնով են աճել և կազմում են 1 միլիարդ 117 միլիոն դրամ։ Ամենախոշոր ծախսող նախարարությունը մեզ մոտ այս ուղղությամբ տարածքային կառավարման նախարարությունն է, որի 2024 թվականի նախագծով տնտեսության ոլորտին առնչվող ծրագրերով հատկացվել է 120 միլիարդ դրամ, սա 2 միլիարդ 614 միլիոն դրամով ավել է, քան նախորդ տարի։ Կապիտալ ծախսերը կազմում են 141 միլիարդ դրամ և ընթացիկ ծախսերը կազմում են 30 միլիարդ դրամ։ Նեղություն, ես սխալ ասեցի, ընդհանուր բյուջեն կազմում է 172 միլիարդ դրամ, որից կապիտալը 141 և ընթացիկը 30 միլիարդ դրամ, այստեղ կապիտալի գծով ավելացում ունենք 5 միլիարդ դրամ և ընթացիկի գծով նվազում ունենք 1.4 միլիարդ դրամ, իրականացվում է 12 ծրագիր և 75 միջոցառում, Քաղաքաշինության կոմիտեում նեղություն բյուջեի նախագիծը կազմում է 5 միլիարդ դրամ, որը 2 միլիարդ դրամով ավելին է 2023 թվականից, իհարկե որպես բյուջետային ստորադաս կարգադրիչ քաղաքաշինության կոմիտեն բավականին մեծ բյուջե իրականացնում, որոնք այդ ծախսերը ներառված են մեր տարբեր գերատեսչություններում, ասենք խոսքը կարող է գնալ նույն դպրոցների շինարարության մասին, տարբեր շենքերի և շինությունների իրականացում, առողջապահության, կրթության և այլ ոլորտներում իրականացում է քաղաքաշինության կոմիտեի միջոցով, սակայն այս ընդամենը 5 միլիարդ դրամի, այսինքն 1 ծրագիր և 8 միջոցառումների գծով է քաղաքաշինության կոմիտեն հանդիսանում բյուջետային գլխավոր կարգադրիչ։ Եվ վերջում մրցակցության պաշտպանության հանձնաժողովի բյուջեն, որը կազմում է 739 միլիոն դրամ, անախոր տարվանից ավել է 144 միլիոն դրամով, այստեղ
իրականացում է մեկ ծրագիր, երկու միջոցառում, տնտեսական մրցակցության պաշտպանություն, միջոցառումներն են Հայաստանի Հանրապետությունում տնտեսական մրցակցության պաշտպանության բնագավառում քաղաքականության մշակում և վերահսկողություն և մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովին ամրագրված վարչական շենքի վերակառուցում, նախագծաշվային աշխատանքների իրականացում և նախագծային աշվարկային փաստաթղթերի ձեռքբերում։ Սա նոր միջոցառում է, որ ավելացել է կապված վերանորոգման կարիքների հետ։ Այսքանը թերևս, եթե հարցեր կան, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, հարցերի համար խնդրեմ Թադևոս Ավետիսյան, հետո Հովիկ Աղազարյան։ Բարև ձեզ, դուք ձեր զեկույցում ճիշտ ասած չանրադարձակ, կարծում եմ կարևոր մի հանգամանքի, թե